Պահանջատեր հասարակություն հանուն պատասխանատու կառավարման։ Ծրագրի փորձագետ Վիոլետա Զոփունյանը Վանաձորի քաղաքացիական երիտասարդական կենտրոնում զանգվածային լրատվամիջոցներին եւ շահագրգիռ հաստատություններին է ներկայացրել 2016 թվականին 20 մարզային պոլիկլինիկաներում եւ 10 շտաբ բուժօգնության կայաններում իրականացրած մոնիտորինգի նախնական զեկույցը։ Փորձագետը նշեց, որ ուսումնասիրության են վերցվել յուրաքանչյուր մարզից 2 պոլիկլինիկական եւ 1 շտաբ բուժօգնության ծառայություն։ Ուսումնասիրության առանցքում է եղել որակը, սանիտարահիգենիկ պայմանները, բուժաշխատողների աշխատանքային պայմանները, հարցումներ են անցկացրել ինչպես ծառայություններից օգտվող բնակիչների, այնպես էլ ոլորտի աշխատակիցների շրջանում։ Բուժաշխատողների մասով, ուրեմն 77 հոգի է մասնակցել, որի մեջ ներառված են եղել, ինչպես տեսնում եք, եւ բժիշկներ, եւ բուժքույրեր, եւ վարորդ նույնպես, պոլիկլինիկական բուժաշխատողների մասով թվով 160 մասնակից են ունեցել, այստեղ դարձյալ տարբեր մասնագետների եւ բժիշկ մասնագետների եւ բուժքույրերի, բուժակների ներառել են հարցաթերթիկների լրացման ժամանակ։ Փորձագետ Զոփունյանը ներկայացրեց վերջին 1 տարում քաղաքացիների շտապօգնության ծառայություն դիմելու վիճակագրությունը, դիմելու պատճառները, քննարկվեց նաև շտապօգնության մեքենայի նշված վայր մոտենալու ժամանակահատվածի հարցը։ Օրենքով նախատեսված է 7-ից 15 րոպե ժամանակահատվածը կանչը ստանալուց հետո, իհարկե այնտեղ որոշ բացառություններ կան ձմեռային ժամանակաշրջանի համար եւ ճանապարհների անանցանելիության խնդրի պատճառով, որը մաքսիմում 30 րոպե կարող է տևել։ Սա օրենսդրական կարգավորումներն են, իսկ մեր հարցումների արդյունքում պարզվել է, որ մինչև 15 րոպեն դրանալ, այսինքն օրենքի շրջանակներում ճիշտ է, ժամանակահատվածը մեքենան մոտեցել է 53% հարցողների շրջանում, իսկ 16-ից 30 րոպեների ընթացքում 29% է մոտեցել, 30 րոպեից ավել ժամանակահատվածում 12% է եւ վաղը դժվարացել են պատասխանել 6%-ը, այստեղ հասկանալի է, որ որոշ դեպքերում հատկապես ինչ-որ հրատապ առողջական վիճակի հետ կապված իրենք չեն ֆիքսում նաեւ այն ժամանակահատվածը երբեք մոտեցել բրիգադ շտապօգնության մեքենաները հագեցած լինեն բոլոր անհրաժեշտ սարքավորումներով եւ թեկուզ տեղորայքով։ Մենք մարզավերականգնողական ճամբարում էինք Սևանում, մեր մարզիկներից մեկը մահացավ զուտ նրա համար, որ շտապօգնության աշխատակիցը չուներ ադրենալին։ Մենք մարզիկ փոխեցինք։ Ուղղակի նույնիսկ դժվար պատահարները լինում է, որ ասենք թե շտապօգնության մեքենաները թերի են եղել։ Մասնակիցների կողմից բարձրացված շտապօգնության մեքենայի բժշկական պարագաների հագեցվածությանը հարցինի պատասխան փորձագետը նշեց, որ մոնիտորինգի արդյունքներով այս հարցին բնակչության 53%-ը դժվարացել է գնահատական տալ, 28%-ը համարել է, որ մասամբ է հագեցած, 12%-ը գնահատել է ամբողջովին հագեցած, 7%-ն էլ գտնում է, որ բոլորովին հագեցած չեն։ Խոսվեց նաև շտապօգնության ծառայության բուժաշխատողների բժշկական սնության արդյունքներից։ Արդյոք անցկացվում են թե չէ եւ ով է վճարում դրա դիմաց եւ հարցողների 50%-ը նշել է, որ գործատուի կողմից է կատարվում վճարումը զննման համար, իսկ մեր օրենսդրությամբ նախատեսված է, որ հենց գործատուն էլ պետք է վճարի պարբերաբար զննման համար, բայց ինչպես տեսնում եք արդյունքներում կա նշված, որ 46% ընդհանրապես տեղյակ չեն, թե ով է վճարում եւ ահա 4%-ը նշել է, որ հենց բուժաշխատողն ինքն իր հաշվին է բուժզննումը անցնում եւ վճարում դրա համար մոտ 4500-ից 8000 դրամի սահմաններում։ Սրա հետ կապված նույնպես առաջարկներ կան, որոնք հնչեցվել են արդեն բուժաշխատողների կողմից։ Ծառայության մասնագիտական վերապատրաստումները 45%-ը նշել է, որ մասնակցել են վերապատրաստումների, որոնց համար վճարել է առողջապահության նախարարությունը, հասարակական կամ միջազգային կազմակերպությունները, 41%-ը նշել է, որ հենց շտապօգնության ծառայությունն ինքն է վճարել վերապատրաստման համար, եւ ահա 14%-ը հենց իր կողմից է կատարվել վերապատրաստումը եւ իրենք էլ վճարել են դրա համար։ Ըստ ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի, անանուն հարցվողների մի մասն այնուամենայնիվ տվել է կաշկանդված ոչ համարձակ պատասխաններ։ Մենք կարող ենք տարիներով նզովել Հայաստանի իշխանություններին, հետո գնալ քվեարկել իշխանությունների համար, որովհետև ընտրակաշառք ենք վերցրել կամ խոստացել են պաշտոն տալ կամ խոստացել են գործից չազատել։ Այս իմաստով ես սոցիոլոգ չեմ, բայց ես շատ զգուշավոր եմ այդ անկեղծություն կամ կեղծավորություն բառերն օգտագործելիս այս դեպքում։ Ստացվել է այն, ինչ հիմա զեկույցի մեջ ներառնված է։ Օրինակ, մոտավորապես 38%
պոլիկլինիկաների աշխատակիցների, ասում է մոտավորապես այդքան էլ շտաբ օգնության աշխատակիցների բարեփոխման ինչ առաջարկներ ունեք հարցին պատասխանել է, որ աշխատավարձերս կուզեինք բարձրանար եւ ասենք մի 3%, 7% ասում է դժվարանում եմ պատասխանել։ Շատ բարդ հարց է, էլի։ Կուզեիք ձեր աշխատավարձը բարձրանալ, թե ոչ, ասենք այո, ոչի տեղը մարդը շատ է տառապում է ուղղակի, չգիտի ինչ պատասխանի։ Ներկաների առաջարկությունների հիման վրա զեկույցը կվերամշակվի եւ կուղարկվի նախարարություն։ Ծրագրի նպատակն է խթանել տարբեր ոլորտների հանրային քաղաքականության թափանցիկությունն ու հաշվետվողականությունը։ Հերմինե Այվազյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։